Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 68 2-ի բազմապատկում բաժանում 2-ի վարժություն 393 կարդա գծապատկերում նշված 2-ի բադիկ թվերը ասա նաև բաց թողածները 2 4 6 8 10 12 14 16 18 20 22 24 ważutyun 394. Այգը կազմել է 2-ի բազմապատկման, իսկանին 2-ի բաժանման աղյուսակը։ Մեկնաբանիր, թե ինչպես են նրանք կազմել աղյուսակները եւ փորձիր դրանք սովորել անգիր։ Նախ մեկնաբանենք, 1 մեկ անգամ 2-ը հավասար է 2-ի։ 2 երկու անգամ 2-ը արդեն հավասար է 2-ին գումարած 2-ին։ Նախորդ դասերի մեջ մենք նման օրինակներ շատ ունացանք։ Երկու աղյուսակները պետք է սովորեք անգիր։ Վարժություն 395։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա կհաշվեք ինքնուրույն, ըստ ձեր սովորած բազմապատկման եւ բաժանման աղյուսակների։ Վարժություն 396։ Կատարիր գործողությունը։ Սա նույնպես պետք է կատարեք ինքնուրույն։ Նախորդ դասերի ընթացքում ես արդեն ծածկել եմ դրանց կատարման կարգը։ Վարժություն 397 Արամը գնաց 2 տետր, իսկ Սոնան 5 անգամ ավելի։ Քանի տետր գնաց Սոնան։ Լուծում՝ 2 * 5։ Խմորեղենի համար Մայիկը օգտագործեց 2 ձու, իսկ Աննան 3 անգամ շատ։ Քանի ձու օգտագործեց Աննան։ Լուծում՝ 2 * 3։ Վարժություն 398 Համեմատիր Քանի որ ճապմար միավորները համեմատության երկու կողմերում նույնն են նշանակում է համեմատելու ենք թվերը։ 87 սանտիմետրը փոքր է 88 սանտիմետրից։ 57 սանտիմետրը մեծ է 54 սանտիմետրից։ 20 սանտիմետր եւ 2 դեցիմետր։ Այս դեպքում մենք պետք է 2 դեցիմետրը վերածենք սանտիմետրի։ Մենք գիտենք 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի։ Հետևաբար կկատարենք 2 անգամ 10 գործողությունը եւ կստանանք 20։ 20 սանտիմետրը հավասար է 2 դեցիմետրի։ 54 սանտիմետրը եւ 5 դեցիմետրը։ Դարձյալ 5 դեցիմետրը կվերածենք սանտիմետրի։ 5 անգամ 10 կունենանք 50 սանտիմետր։ 54 սանտիմետրը մեծ է 5 դեցիմետրից։ Գտար վերակում 4 դեցիմետր եւ 4 սանտիմետր։ Քանի որ երկու կողմերում թիվը նույնն է, հետեւաբար համեմատելու ենք չափման միավորները։ Դեցիմետրը սանտիմետրից մեծ է։ Հետեւաբար 4 դեցիմետրը մեծ է 4 սանտիմետրից։ 6 դեցիմետր եւ 66 սանտիմետր։ Եկեք 6 դեցիմետրը վերածենք սանտիմետրերի։ Կանենք 6 անգամ 10 գործողությունը, կստանանք 60։ 60 սանտիմետրը փոքր է 66 սանտիմետրից։ Հետևաբար կգրենք այսպես՝ 6 դեցիմետրը փոքր է 66 սանտիմետրից։ Բաժություն 399-ը խախ։ Պարթվում է նա, ով կը կնում կամ սփխալվում է։ Տրված թվերից պետք է ընտրել անհավասարության բավարարողները։ 55-ից հանած պետք է հանենք այնպիսի թիվ, որ մեծ լինի 25-ից։ Պետք է հանենք այնպիսի թիվ, որ ստացված պատասխանը մեծ լինի 25-ից։ Օրինակ, 55-ից հանած 10-ը մեծ է 25-ից։ Մյուս օրինակները կհաշվեք ինքնուրույն։ Նույնքեր պետք է վարվեք նաև բ տարբերակում։ Նախ կարող եք կատարել հանման կամ գումարման գործողությունները, ստանալ պատասխանը ապա նոր համեմատել։